Տիկին Գրիգորյան, ես որևէ մեկի վրա, առավել եւս ձեզ վրա, որևէ բան չեմ վաճառում։ Ես Վաղարշապատի ոստիկանության բաժնում կարող էի չգտնվել։ Եվ ձեր խոսույթից էլ ես առնվազն հասկացա, որ դուք նախարարության կառուցվածքը չգիտեք։ Դուք չգիտեք ներքին գործերի նախարարի լիազորությունները, դուք չգիտեք ոստիկանապետի լիազորությունները, դուք չգիտեք ոստիկանության լիազորությունները, եւ դուք նաեւ չգիտեք, որ եթե ձեր ասածով մի քանի ամիս շարունակ կոնկրետ Փարաքար համայնքում կարող է անձը սովորած լինել եւ այդ մասին չիմանա ոստիկանությունը, նախարարը օպերատիվ ծառայող չի, տիկին Գրիգորյան։ Նախարարը համայնքային ոստիկանության տեսուչ չի, տիկին Գրիգորյան։ Նախարարությունը ոստիկանության ոլորտի քաղաքականություն մշակող մարմին է եւ նախարարը ոստիկանության գործունեության քաղաքական պատասխանատուն է։ Եւ քաղաքական պատասխանատու լինելով հանդերձ, կիսամյակային ամփոփման շրջանակներում ես օգտվելով իմ լիազորություններից, այո, գնահատել եմ, որ Վաղարշապատի ոստիկանության բաժինը լավ չի աշխատել եւ ոստիկանության բաժնի պետը ազատվել է զբաղեցրած պաշտոնից։